Վաշինգտոն հարված, գոլ! Այսօր իմ հյուրն է լեգենդար հայ ֆուտբոլիստ Յուրա Մովսիսյանը։ Ինչը չկա հիմա, ես կասեմ, մենք չկանք։ Միշտ զգացել եմ այդ աջակցությունը, մեր հայ ազգի այդ սերը, այն որ ամեն ինչ կորած է կամ էլ լավ հույսերս ենք կտրում։ Հնարավոր է նման բան առաջիկայում, թե չկա մոտակա ծրագրում։ Չէ, ես միշտ եմ պատրաստ։ Ամեն ինչ արել եմ, տվել եմ իմ ազգի համար։ Շատ եմ ափսոսացել, որ մենք չենք կարողացել այդ ուրախությունը հաղթանակներով լրացնենք։ Եվ ո՞րն է ամենամեծ երազանքը։ Հետ վերադառնալը խաղալը։ Ո՞րն է ամենամեծ երազանքը, որ իմ տղաս խաղա։ Սաղ կողքը բոլորս, բոլորն ասում են Ամերիկայում դու Ամերիկա խաղա, ազգային հավաքական Ամերիկայի, բայց իմ համար դա երկրորդական է։ Նստած այդ ծառ են ման գալի, այդ ծառերից այդ փողերը քաղում։ Հին եկած, նոր եկած, այսպես տարբերակում են մարդկանց։ Իմ համար ընդհանրապես կապ չունի դու նորվա եկած ես, թե 40 տարվա եկած ես։ Անպայման չի ես Հայաստանի մեջ ապրեմ, որ ինչ-որ մեր հայ ազգին օգուտ տամ։ Այս երկիրը, գիտեք, ես ինչի համար եմ շատ սիրում, որովհետև քեզ ամեն մի հնարավորություն տալիս է։